Հիմա կեղծ կամ անկեղծ սա նշանակություն չունի։ Բացի ռեֆերենդումից ժողովրդի կամքի դրսևորման այլ ձև չունեն։ Իսկ ռեֆերենդումը կեղծ է հնարավոր։ Հնարավոր, միտե ես չեմ հասկանում դա։ Այսինքն դուք ինչ եք ասում ասել։ Այդ նույն բանն է, որ դուք ասեք, որ դուք որոշեք, ասենք օրինակ երբեք չամուսնանա, որտեղ ձեզ կարող են մի օր դավաճանել, հա։ Հա, կեղծելու են, կեղծելու են։ Ով չի հասկանում սա։ Բայց գործեք չկեղծենք, մի օր ազգ լինելու ենք, գուցե այս ռեֆերենդում վրա սովորեն 17 տվյալ ընտրությունները ոսպիտելի, եթե մեզ թողեն 17 տվյալ ընտրություն անենք։ Ելքերից խոսենք, հիմա ելքերից, ի՞նչ ելքերից, հիմա ձեր հարցերը կոնկրետ տվեք, ի՞նչ հարցեր ունեք տվեք, ես ասեմ։ Հարցը տվեք կոնկրետ ասեմ։ Եթե այո, պարոն Բագրատյան, եթե մենք գնում ենք լեգիտիմացնի ժողովուրդը, ի՞նչ պիտի անի հաստանը, որ ավելի շահի։ Շահեք կամ շատ լավ հարց է։ Ո՞նց է ձեր անունը։ Բոլորը լուսինը։ Եվ եթե մարիախը չլինի։ Հերթովել է։ Բարդ թեմա է ժողովուրդը, հավատացնում եմ ձեզ, կլսեք բաներ, որ երեխեք հերթ որ չեք լսի, որ պրոստ էս հանապեսում ուրիշ մարդ չկա, որ ձեզ էս բաներ կարողացել նույնիսկ իշխանության մեջ, չի տիրապետում այդքան, անկեղծ եմ ձեզ ասում, շատ կներեք անամեսության համար, բայց այդպես է։ Հիմա եթե մենք գնում ենք մաքսային միություն, ինչ անենք հիմա, ես կարծում եմ, որ նախ և առաջ շտապ կարգով պետք է ստեղծել մի հատ լուրջ հանձնաժողով զբաղվելու, գտնվել մաքսային միության մեջ, որտեղ միության երեք անդամներից երկուսը էներգակիրների խոշոր արտահանող են, մեկը ներմուծող, կնշանակի հանրապետության եւ այն տարիֆներով, որոնք ստորագրվել են 2009-ին տարիֆներ են ստորագրվել, կնշանակի հանրապետությունը տանել ուղղակի փակել հանրապետության տնտեսությունը, իսկ ես կասեմ ինչու։ Այստեղ կապ չունի ռուսական ներդրումները, բան ես առավելության մասն էլ կասեմ, կետեր կան, որտեղ առավելություն կա։ MFN ցուցանիշը տարիֆների, համախառն տարիֆների գումարը բաժանած աբարոտի կազմում է Ռուսաստանի համար 10.5%, Բելարուսի համար 16%, Հայաստանը 6.5%, այսինքն most favored nation գործակից է, որ բոլոր տարիֆների գումարը բաժանում է ամբողջ արտաքին առևտրին։ Հայաստանը $100 արտաքին առևտրից բյուջե մտցնում 6.5%։ Ըստ որում բյուջեը մտցնում հիմնականում ներմուծումից, որովհետև արտաքին առևտրի շրջանառությունը 4.5 միլիարդ է, որից 3-ը ներմուծում, 1.5 արտահանում։ Հիմա մենք հայտնվել ենք մի տարածքում, որտեղ 4 անգամ տարիֆները պետք է բարձրացնեն։ Ուրեմն այստեղ կարելի է վիճարկել որոշակի բաներ, որ մեզ ժամանակ տվեք, թույլ տվեք մենք տարիֆներով աշխատենք եւս 3, 5, 7 տարի, որ ադապտացնենք տնտեսությունը, առաջի պահանջը։ Տիգրան Սարգսյանը սա պտաներ, այլ ոչ թե հայտարարել, որ քանի որ սահման չունենք, պետական սահման, մաքսային միություն չլինի, բացարձակ անհետեցություն է մտքը, բացարձակ անհետեցություն, որևէ կապ չունի, անկեղծ ասում։ Մենք պիտի ասենք երկրորդը, նայեք ինչ եղավ Բելարուսի հետ, երբ որ ստեղծվեց մաքսային միություն, Բելարուսի տնտեսությունը սկսեց քանդվել, Ղազախստանը սկսեց աճել։ Սա այն էֆեկտն է, որ ես ասում եմ էներգակիրների էֆեկտ, մաքսային միությունում գոյություն ունի էներգակիրների բացասական էֆեկտ էներգակիր ներմուծող երկրների համար։ Դուք պետք է չեզոքացնեք, այսինքն Ռուսաստանը, Ղազախստանը եւ Բելարուսը, պես այս հարցերը պետք է համարձակորեն դնել իրաց առաջ։ Պետք է չեզոքացնեք էներգակիրների բացասական էֆեկտ կոչված կամ այսպես ասած բագրատյանական էֆեկտ։ Ես սա արել եմ, ժողովուրդ, ես 97 թվին չեմ ստորագրել մաքսային միություն։ Ես ասել եմ Իրանի հետ սահմանը փակող չեմ։ Մենք հայտարարվել են, որ ես հաշիվները կփակենք։ Հետո բացատրվել են, հետո Չեռնամրցին հասկացել է, հետո Ելցինին են բացատրել, որ չեն կարող։